Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից Մար ուրեմն որևէ մեկի խոչ միացել հետ կանգնեք բոլորը ավականու ուրեմն ձեզ հետ խոսալ ուրեմն միաց հետ կանգնեք միաց հետ կանգնեք ոչ ոչ ուրեմն առանց շփումների առանց խոչընդոտ առանց խոչընդոտ ավականու անդամները Լրագրողին մի բրդեք։ Մեր որևից է մեկը լրագրողին չի։ Դուք եք բրդում, ես չեմ բրդում։ Մեկ սարդրի, մեկ սարդրի։ Այդ եմ շղթարը։ Հարկրան շղթար։ Զոր բեմի բան ֆիքսենք, որ մարդիկ զուտ քաղաքացիական պայմանագրի ուսապցիալ հավաքանիների համար ճանապարհ ես եմ անցի ես չեմ ածտում ես մաստիչի չեմ ածտում չեմ ուզում ածտում եւ որ ուզեմ չի կարող ես ո՞վ եմ խոսում ո՞վ եմ խոսում ես ապա Եվ որ կուզեմ այս ժամանակ եք կասնեմ։ Դա իմ իրավունքն է։ Հիմա հարցնում եմ։ Չէ, հիմա այս պահին անցնում եմ։ Եվ որ կորոշեմ կասնեմ։ Դե ուրեմն կանգնեք։ Այսինքն։ Ավի, պատժվելու ես։ Պատժվելու ես։ Լսեցի՞ք։ Ինձ։ Հա։ Լավ, մի քիչ հետ գնացեք։ Հանգիստ մի րոպե բան բան չենք անում համազան թողեք մտել ներս թողեք մնան մենք որոշենք ուր հետ գնանք կանգնացենք միջանցքում մենք Բանարը մի քիչ կներես։ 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 Բանարը մ
Բայց մի քիչ ես կոմ եկեք։ Այդտեղ առաջ եկեք։ Առաջ իստը ռազմականությունն է։ Առաջ եկեք։ Հայաստանի Հանրապետությունը։ Թողեք իրա վեր խարել հաստը։ Լավ, ավելի լավ կլինի ռազմականական պետություն լինի, իրա դե որոշել ինչ ուզում են այդ մարդը։ Միած ոչ ավելի։ Վեր սпасի արի քան ոչ ուզում։ Արովի ոչ ավելի իմ իրա ուղի Մասյան բոլոր հարցերը նիստից հետո, հա խնդրեմ։ Բայց նիստից առաջ համակապետանի դիմաց քաղաքացիներին ոչ մի հարցի չեմ պատասխանում։ Համանում են այս գործողությունը անօրինական, ուզում են որ իրենք ոչ մի հարցի չեմ պատասխանում։ Բոլոր հարցերը համակապետանում լարված իրավիճակ է։ Ես հասկանում եմ, բայց ձեր պատճառով։ Ում պատճառով։ Ասում են որ դուք եք մեղավոր։ Լսեք, ես ոչ մի հարցի չեմ պատասխանում, կպատասխանեմ բոլոր, կպատասխանեմ բոլոր հարցերին նիստից հետո։ Այս գործընթացի օրինակալության հետ կապված ինչ կասեք։ Հիմա ես ինչ ասեմ։ Տեսնում եք, ինչի դուրս չէ գալիս, տեսնեք ինչ է կատարում։ Ձեր համայնքի բնակիչներն են, ձեր կողքին։ Որտեղ ես։ Բոլորիս իրավունքն են ոտնահարում, արի։ Դավաճանը լավ բառադրան Անի համար, արի։ Էդ որ առաջ ինձ ասել գիտես, քանի գիշեր չեմ քնել։ Հիմա վաճի անշուն գիշերները զարգացած։ Սա կյանքը չի քնելու։ Ու մեր Հայաստանի Հանրապետությունում նման մարդկանց քաղաքացիական պայմանագիր առիթից օգտվում է, ուտանում է իրանց դաշտ, չնգիտեմ ինչեր են արել, ավելին ասեմ, թե ֆինանսական, թե պաշտոններ, կուրսի չեմ դեռևս, տեղյակ չեմ, բայց այդ ամեն ինչը նման է իրանց գործելաղոճի։ Արի ասում եմ, լսի ասում, արի։ Պարոն Համազյան, այսինքն հիմա սկսվելու է իմպիչմենտի գործընթացը։ Չէ, տեսնում ես, չեմ թողնում ներս մտնեմ։ Այսինքն անօրինական ձևի ցանկանում են իմպիչմենտ հայտնել։ Մարդիկ առանց համայնքի ղեկավարի իրավունքի թույլ չեն տալի մտնեն ավականու նիստերի դահլիճ։ Տեսա ոստիկանությունը բիրտուշ կիրառելով, Արտուր Միրոպե, բիրտուշ կիրառելով քաղաքացիական պայմանագիր կուսակցության խմբակցության անդամներին եւ պլյուս դավաճանին տարան ներս, չթողնելով մենք ներս մտնենք։ Պիսանից դեն ինչ ասեմ, ապօրինությունն էլ ո՞նց է լինում, ժողովուրդ։ Ապօրինություն բառից բուն իմաստով։ Դա դավաճանը ո՞նց է։ Ես։ Արա,
Բայց այդ գործընթացը օրենքի ուժով է տեղի ունենա։ Դրանից հետո օրենքի ուժը սա է, ի՞նչ օրենքի ուժի մասին է խոսքը։ Դրանից հետո կարող եք անել, եթե նրանք դատարան դիմեք եւ ավելին ասեմ, ով ասում որ իրանք են կառավարելու համայնք, այսինքն կարային գնային Իրաստանը նստեն, որոշում կայացնեն ոստիկանության հետ միասին, նույն process-ն էլ Իրաստանը նստած, թե ոստեղ նստած ոստիկանության աջակցությամբ։ Ի՞նչ պետք է ասեմ։ Այս ընթացքում